մենք ոչ թե բանակցել ենք, այլ խորհրդակցել ենք։ Եղել են խորհրդակցություններ եւ ոնց են ասում, պոզիտիվ դրական, դրական է, այսինքն ըմբռնում կա մեր այս ծրագիրը, քանի որ մենք քաղաքական ամբիցիաներ չունենք, դա շատ կարևոր է։ Մեր գործընկերները խանդոտ են, հենց որ մեկը ձեռք է բարձրացնում, ասում է, ահա, նեղացավ տեղը, քանի որ մենք սկզբից ասում ենք, մենք ձեզ չենք խանգարելու, այդ նախադասություն ասում ենք, մենք չենք հավակնում այդ 101 տեղից որևէ մեկը, մենք չենք ուզում, մենք երեքով, այդպես է, չորսով, Հրանտ Թոխաթյանը ընդհանրապես չի ուզում կուսակցականանալ, հիմա այս օրը չկա, մենք չորսով ասում ենք, որ մենք քաղաքական ամբիցիաներ չունենք, բայց այսպիսի ծրագիր ունենք, նրանք ասում են, որ հետաքրքիր է ծրագիրը, լավ բաներ շատ կան, քննարկենք, բայց քանի որ մենք արեցինք հաջորդ քայլը մի քանի օր առաջ, մենք աջակցեցինք, հայտնեցինք մեր համակրանքը Սեյրան Օհանյանի սկսած գործի նկատմամբ, մեր այն նախաձեռնությունը կարծես թե արդեն երկրորդ պլան է մղվում, որովհետև եթե մենք միանանք Սեյրան Օհանյանի ծրագրին, նրա ստեղծած դաշինքին, որպես հասարակական կազմակերպություն, ըստ էության նաև կքաղաքականանանք, դա է պատճառը, որ այսօր կկուսակցականանանք, դրա համար Հրանտ Թոխաթյանը չկա։ Հիմա ես ձեզ ասում եմ, ես դեպքում չի լինի Հրանտ, Հրանտ Թոխաթյանը որպես արվեստագետ, վաստակավոր արվեստագետ, եւ մեր ընկերը, մեր ընկերը, նա ուրեմն ոչինչ, այն ծրագրին, համահայկական ծրագրին միշտ կաջակցի, իսկ քաղաքական հարցում իր քաղաքականությունը բեմում է, ինչ որ կարող է բեմում կասի, ես Հրանտ Թոխաթյանի կապակցությամբ ասեմ, մենք հետևելու ենք այդ ծրագրին, հետևողական ենք լինելու, պետք է դա շարունակենք, պնդելու ենք, դա մեր գործն է, լավ գործ էլի, համահայկական, պատկերացնում եք, միասնություն, հայ ժողովուրդ, չալենջ, չէ, քրիստոնեությունը, եղբայրասիրություն, դա կարևոր է, մենք դա բաց չենք թողնի, մենք սիրում ենք այդ գործը, սրտով կպել ենք դրան, ուրեմն դա մենք բաց չենք թողնում, բայց հիմա ավելի հետաքրքիր ինչ առումով, օրակարգային ծրագիր կա, քաղաքական ծրագիր կա, Սեյրան Օհանյանի ծրագիրը, ես գիտեի, որ դուք դա ասնելու եք, հետաքրքիր կլներ, որ չհարցնեիք, մենք հիմա ինչ բոլոր մեր հնարավորություններով պետք է աջակցենք Սեյրան Օհանյանին։ Անկախ նրանից Սեյրան Օհանյանի կողքին ինչ ուժեր են գերակշռում։ Այո։ Մասնավորապես միանանան երրորդ հանրապետության համախմբանը կապ։ Ինքը չի միանում։ Լավ, նրանք իրեն են միանում։ Բոլորն են միանում իր, բայց ինքը որպես լիդերը արդեն հանդես գալիս։ Տեսեք ինչ նրբություն կա։ Մենք շատ ունենք քաղաքական բարեփոխումների կողմնակից միություններ, քաղաքական ուժեր շատ կան։ Այստեղ ես կարծում եմ, որ կարևորը այս դեպքում կարևորը լիդերի խնդիրը, առաջի դեմքի խնդիրն է կարևոր, մենք մեր քարյակը կամ երյակը կարծում եմ, որ Սեյրան Օհանյանը ամենահարմարն է, նրանց էլ մենք չենք մերժում, այսինքն ովքեր որ ծրագիր ունեն բարեփոխումների, մենք չինական, չինարենով գիտի, չգիտեք, դե ես գիտեմ, ասեմ հիմա հայերեն, ասում ենք, կարևոր չի կատուն ինչ գույն ունի, կարևորը, որ կատուն մուկ է բռնում, հիմա մեզ համար կարևոր չի այն քաղաքական ուժերը ինչ ծագում ունեն, ինչ ծագում ունեն, նրանց անդամները նախկինում ինչ են արել, մեզ համար կարևոր է, որ նրանք առաջարկում են Հայաստանի Հանրապետությունում մեծ և լուրջ բարեփոխումներ, բարեփոխում բառը ես չգիտեմ ոնց ասեմ, ուզում եք դա վերջացնենք իշխանապողությունով, այդ բարեփոխումները պետք է ապահովեն իշխանապողությունը պարբերաբար Հայաստանում, ես կարծում եմ դա է բարեփոխում, որ պարբերաբար իշխանությունը քվեարկությունների միջոցով հեռացվի եւ գան նորերը, ովքեր որ դրա կողմնակիցն են, մենք համարում ենք յուրային նրանց ու չենք ասում ինչ գույն ունեք։